Սկսում ենք մեր կոնֆերանսը։ Այս կոնֆերանսը հրավիրել է Ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ հանուր միության շարժումը եւ մեր նպատակն է այս դժվար եւ կրկին ծանր օրերին, երբ որ Հայաստանը կրկին կանգնել է երկրտրանքի առաջ, ձեզ հետ միասին կողնորոշվել, գտնել այն լուծումը, այն ճիշտ ճանապարհը, որով պետք է մեր երկիրը գնա առաջ, մեր երկիրը զարգանա։ Դուք գիտեք, որ վերջի շրջանում երկրի իշխանությունները ազդարարել են նոր, այսպես ասած, մի ուղղություն դեպի Եվրամիություն։ Այսինքն Փաշինյանը հայտարարել է, որ պետք է անպայման, ուրեմն, մենք գնանք դեպի Եվրամիություն այնքան, ինչքան որ հնարավոր է, ինչքան որ Եվրամիությունը մեզ կընդունի, իսկ ազգային ժողովի նախագահը, Արգորս նախարարը հայտարարել են, որ պետք է մենք անցկացնենք հանրաքվե Հայաստանում եւ այդ հանրաքվեով որոշենք, ուրեմն, որ հայտ ենք ներկայացնում Եվրամիության անդամագրվելու համար։ Ավելին, տեղի ունեցան ազգային ժողովում տեղի ունեցան լսումներ։ Այդ լսումները տեղի ոչ թե ունեցան, այսպես ասած, իշխանություններից անջատ, այլ մենք տեսանք, որ այդ լսումները տեղի ունեցան հենց իշխանությունների աջակցությամբ եւ հովանավորությամբ եւ ոչ թե ինչ-որ մի տեղ, այլ հենց ազգային ժողով։ Հասկանալի է, որ գործընթացը գնում է դեպի հենց այդ ճանապարհով, իբր թե Եվրամիությանը անդամագրվելու կապակցությամբ։ Սակայն բոլորս լավ հասկանում ենք, որ դա հնարավոր չէ, քանի որ Հայաստանը չի կարող այսօրվա իր մի շարք ցուցանիշներով ընդգրկվել Եվրամիության մեջ։ Ավելին, մենք գիտենք, որ երկրներ կան, որ տասնամյակներ շարունակ, հենց մեր կողքի Վրաստանը, հարևան Վրաստանը, հենց մեր հարևան Թուրքիան, տասնամյակներ շարունակ չեն կարողանում անդամագրվել, դարձել են անդամության թեկնածու, բայց այդպես էլ չեն անդամագրվում Եվրամիության։ Այսպիսով կարող ենք ասել հետևյալը, որ իրականում Եվրամիության ճանապարհը դա ճանապարհը դեպի Թուրքիա։ Եվ այսօր մենք ձեզ հետ հավաքվել ենք, որպեսզի լսենք ձեր մեր բոլորիս կարծիքները, թե Եվրամիության ճանապարհը ինչպիսի վտանգ է պարունակում մեր ժողովրդի, մեր պետության, պետականության համար։ Մենք բոլորս հասկանում ենք, որ այս ճանապարհը ունի մի շարք խնդիրներ։ Դա ազգային անվտանգության ապահովումն է, դա պաշտպանության, երկրի պաշտպանության կազմակերպումն է, դա երկրի տնտեսության հարցն է, դա մեր հոգեբանության, աշխարհայացքի, պատկերացումների հարցն է։ Եվ այդ ամենը մենք կարող ենք ձեզ հետ հասկանալ, հասկանում ենք, որ այդ ամենը կարող է հանգեցնել շատ ծանր, իսկ գուցե և անդառնալի հետևանքներ։ Միաժամանակ մենք ձեզ հետ միասին ստեղծեցինք մեր այս շարժումը այն պահին, երբ որ մենք հասկացանք, որ իրավիճակը երկրում կատաստրոֆիկ է, դա երկրորդ Արցախյան պատերազմից հետո էր, երկրորդ Արցախյան պատերազմից հետո հասկացանք, որ մենք կանգնած ենք նորանոր կորուստների շեմին, և ձեզ հետ միասին հիմնադրեցինք մեր շարժումը և հրճակեցինք, որ Հայաստանի միակ ուղղությունը արտաքին քաղաքականության մեջ դա Ռուսաստանի հետ դաշինքի ոչ միայն պահպանումն է, այլ ամրապնդումն է, դա Ռուսաստանի հետ դաշինքի կազմակերպումն է նոր մակարդակների վրա, և այդ կազմակերպման արդյունքում, ի վերջո, Հայաստանը
պետք է ներգրավվի որպես իրավահավասար անդամ Ռուսաստան, Բելարուս, Հայաստան միութենական պետության մեջ։ Այսօր մեզ ասում են ոչ, մենք պետք է ներգրավենք Եվրամիության մեջ։ Իրականում դա ելեմ ասում հնարավոր չէ և դա ճանապարհ է դեպի թուրքական վիլայեթի վերածվելու։ Դա ճանապարհ է դեպի մեր տնտեսության կործանում, ազգային ինքնության կործանում։ Մենք այսօր ձեզ հետ միասին կքննարկենք այդ բոլոր խնդիրները։ Ես վստահ եմ, որ մենք ունենանք շատ բարձր մակարդակի քննարկում, բազմակողմանի քննարկում, որտեղ մենք ձեզ հետ միասին կկարողանանք գտնել այն բանալին, որը որ մեր երկիրը դուրս կհանի այսօրվա ծանր ճգնաժամային իրավիճակից, և մենք կունենանք իսկապես ճիշտ ճանապարհ մեր ապագայի համար։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, թե պետք է անցկացնել հանրաքվե Եվրամիության հետ կապված, մենք պետք է պատասխան տանք, այդ հանրաքվեն պետք է ունենա իրական երկրտրանք մեր ժողովրդի համար։ Կամ եթե ուզում եք Եվրամիություն, ուրեմն նաև երկրորդ հարցը պետք է լինի, կամ գուցե առաջի հարցը՝ Եվրամիություն, թե միութենական պետություն։ Եվ երբ որ Փաշինյանը ասում է, որ մեր ժողովուրդը իբր թե արդեն կողմնորոշվել է դեպի Եվրամիություն, ապա այսօրվա հավաքը կոչված է փաստելու, որ մեր ժողովրդի լավագույն մասը, պատասխանատու հայրենասեր հատվածը այդպես չէ մտածում, որովհետև այսօր այս դահլիճում նստած են մի շարք կուսակցությունների ղեկավարներ, շուրջ 10 կուսակցությունների ղեկավարներ, ներկայացուցիչներ, դահլիճում նստած են մտավորականներ, դահլիճում նստած են մարդիկ, ովքեր իրենց կյանքով ցույց են տվել ծառայությունը մեր երկրին։ Եվ դա ապացուցում է, որ ոչ, այդպես չէ, որ մեր ժողովուրդը արդեն հեռացել է Ռուսաստանի հետ բարեկամության գաղափարից և տրամադրված է տրվել, այսպես ասած, Եվրամիության բարիքներին։ Բոլորի շնորհակալություն եմ հայտնում մեր միջոցառմանը մասնակցելու համար, մաղթում եմ մեզ ակտիվ քննարկում, խնդրում եմ բոլորին պահպանել ռեգլամենտը, մենք ունենք 3 զեկույց և 3 զեկույց և մի շարք ելույթների համար, զեկույցների համար տրվում է 10-ական րոպե, ելույթների համար 5-ական րոպե։ Բալասանյան, դուք որպես զեկուցող խնդրում եմ զբաղեցրեք այստեղ տեղը։ Բայց մինչ ելույթներին անցնել, ես ասեմ, որ մենք ստացել ենք մի շարք ողջույնի խոսքեր, մասնավորապես ուզում եմ ընթերցել Ռուսաստանի նախագահի մոտ Ղրիմի հանրապետության մշտական ներկայացուցիչ Գևորգ Գևորգիչ Մուրադովի ուղերձը, ուչասնիկըմ ի օրգանիզատորըմ կոնֆերենցի ЕС или Союзное государство, куда идти Армении. Уважаемые коллеги, дорогие друзья, искренне рад возможности приветствовать участников и организаторов конференции, организованной движением «Сильная Армения с Россией за новый союз». Прежде всего, от лица руководства Республики Крым хочу поблагодарить всех друзей России за проделанную работу и внимание к данной весьма актуальной теме исторического выбора братской Армении, оказавшейся сегодня на перепутье в результате подрывных действий конкурентов России.
Армения неразрывно связана с нашей страной на протяжении столетий. Наши народы объединяют общая принадлежность к многонациональной и приверженной традиционным ценностям восточно-христианской цивилизации. Нельзя не отметить, что именно российское государство сыграло ключевую роль в становлении и развитии современной независимой республики Армении. Очень важно сохранить нашу многовековую связь, развивать и наращивать интеграционное сотрудничество в рамках ЕАЭС, а также укреплять военно-политическое партнерство в ОДКБ, гарантирующее историческую перспективу выживания и последовательного развития армянского государства и древнего армянского народа, сохранение его культуры, истории, самобытности, уникального языка, родовых и семейных традиций. Убежден, что без укрепления нашего единства историческая судьба Армении будет подвергаться новым испытаниям, которые не раз выпадали на долю многострадального армянского народа. Сложные исторические периоды смятения и выбора своего цивилизационного пути. Крымчане всегда поддерживали членов вашего движения, выступающего за сотрудничество и стратегическое партнерство Армении с Россией, так как в этом, исходя из нашего крымского опыта, мы видим гарантию недопущения уничтожения государственности Армении и сохранения самобытности армянского народа. Желаю всем участникам конференции плодотворной работы, а также предлагаю посетить наш гостеприимный Крым, наполненный историческими свидетельствами глубинной многовековой связи Тавриды и Армении. Пусть счастье, мир и процветание вашей Родины в союзе с Россией и далее будут вашей путевой звездой. Са Мурадови Джем Хоскейзне Менг Стацелинг Гидек Вож Меж Հիմնադիր կուսակցություններից մեկի Ալյանս կուսակցության ղեկավարը Հայաստանում հետապնդվում է քրեական հետապնդումների քաղաքական հետապնդումների է ենթարկվում, գտնվում է այսօր արտասահմանում, նույնպես խնդրեց փոխանցել բարեմաղթանքները մեր կոնֆերանսին, կուսակցության ներկայացուցիչները այստեղ են ներկա են, մենք ստացել ենք բարեմաղթանքներ, շնորհավորանքներ մեր շարժման ներկայացուցիչներից տարբեր քաղաքներում և ուրեմն Կրասնոդարից, Մոսկվայից, Սուրգուտից և այլ քաղաքներից այդ բարեմաղթանքները, տեսանյութերը կտեղադրվեն իրավունք.com կայքում, որտեղ դուք կարող եք դրանք դիտել։